Հանիտի Սուրբ Աստվածածին Հայ Կաթողիկե Եկեղեցու Բաքում տեղի ունեցավ խաչքարի օրհնության և ոցման կարգ ձեռամբ գերհարգելի հայր Կառնիկ Ծայրագույն Վարդապետ Հովսեփյանի։ Օրհնեցի և ոցի և սրբեցի ըս խաչքարս հայս հանուն հոր և օրդվո և օգվույն Սրպո, ամեն, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից, ամեն։ Խաչքարը, որը տեղադրվել է տան Կիլիկիո Կաթողիկե Հայոց ամենապատիվ և գերերջանիկ տերտերը Ռաֆայել Պետրոս 21-րդ կաթողիկոս Պատրիարքի Հովանու ներքո, նվիրված է Հայոց ցեղասպանության նահատակների և Արցախյան պատերազմում զոհված հայորդիների հիշատակին։ Հայ ժողովուրդը իր ողջ գոյության ընթացքում երբեք չհեռացրեց խաչը իր կյանքից, իսկ խաչի խորուրդը իր սրդից, քանզի անմահ է այն ժողովուրդը, որ ապրում է դիրոջ պրգարար խաչի Հովանու ներքո։ Եվ այսօր էլ կոչված ենք խաչի խորուրդով զորանալու և առաջ ընթանալու դեպի հավիտենական կյանքը։ Խաչքարի օրհնության և ոցման առիթով բանիկցիներին շնորհավորեց գերապատվելի հայր Նարեկ Վարդապետ Մնոյանը և մաղթեց, որ այն պահապան լինի համայնքին։ Մաղթանքս է, որ այս խաչքարը ձեր համայնքին հիշեցնի երկու կարևոր բան։ Խաչը Քրիստոսի մեծ զոհողության նշանն է և խաչը Քրիստոսի հաղթանակի նշանն է։ Ուստի մաղթում եմ ձեզ այս համայնքին, որպեսի ապրեք զոհողությամբ Քրիստոսի հետ և հաղթեք Քրիստոսի հետ։ Արարողությանը իրենց մասնակցությունն էին բերել նաև Հայ Կաթողիկե հոգևոր դասի ներկայացուցիչներ, համայնքային վարչակազմի անդամներ, կաթողիկե միջազգային կառույցների ներկայացուցիչներ և բազում հավատացյալներ։ Թող պահապան լինի բոլորիս և ամեն անգամ մենք մոտենալուց, ծաղկի պսակ դնելուց, ծաղիկներ դնելուց պետք է հիշենք մեր պատմությունը։ Քրիստոնյա ժողովուրդ ենք, պարտավոր ենք խաչի հետևից գնալու։ Ես շնորհավորում եմ մեր համայնքի բոլոր անդամներին, մանուկից մինչև մեծահասակ, որ այսպիսի լավ խաչքար ունեցանք։ Խաչքարի տեղադրումն ու օծումը ևս մեկ միջոց էր, հոգևոր առումով ծաղկուն կյանքով ապրող բանիկցիների ջերմեռանդությունը պահելու և հավատն առ Քրիստոս զորացնելու ուղղությամբ։